Ռուսաստանը մոտ 10 ժամ բալիստիկ թևավոր հրթիռներով հարվածել է Ուկրաինայի մայրաքաղաքին։ Ուկրաինական հոպը 6 կալիբր եւ 6 կինժալ է ոչնչացրել, մյուս հրթիռները ընկել են բնակավայրերի վրա։ Ուկրաինայի զինուժի ռազմաօդային ուժերի հրամանատարությունը տեղեկացրել է, որ ԱԹՍ-ները երևացել Կիևի երկնքում։ Արդեն 9 օր է ուկրաինացիները փորձում են ճեղքել Զապորոժիայի պաշտպանությունը, բայց ըստ ռուսների չեն կարողանում առաջ գնալ։ Որքան թեժանում է դրությունը ռազմաճակատում, այնքան ՆԱՏՕ-ականները անկեղծ են դառնում Ուկրաինայի հետ կապված իրենց նպատակների հարցում։ Դաշինքի դռները բաց են միայն այն երկրների համար, որոնք չունեն տարածքային վեճ։ Ստոլտենբերգը արդեն վաղուց չի թաքցնում. Ուկրաինան կմիանա դաշինքին միայն եթե հաղթի Ռուսաստանին պատերազմում։